Adrian. Լավ պատտվեց. Դարձյալ Բադոյան, ինչ կորոշի, օրված եւ 3-1. Զավեն Բադոյանը ինքնուրույն արեց ամեն ինչ այս դրվագում, խაფեց մի քանի. Եվ Մալաքյան դեպի առաջ, Ուդո շարունակեց գրոա, Կոնեն ազատվեց պաշտպանից, միայնակ շարժվեց, փակեց գնդակը. Հարված եւ գոլ! Փայլուն գոլ է խփում Մորի Կոնեն, գերազանց գործեց Կոտ Դիվուարցին։ Գոլարն ունի 10 խփած գնդակ, շատ լավ ձեռքբերում էր։ Այսօրվա թիմերի կազմում հարված գոլ, բարրահեղ գոլի հեղինակ է դառնում ով է, Ռոբերտ Դարպինյանն էր դա։ Նույն Անտոն Կոբյալկոն, Զաքարիա Սանոգոն այսօր մնացել են պահեստայինների նստարանին, Դավիթ Մինասյան մտավ Տուգանային հրապարակ, շատ վտանգավոր է, հարված, գոլ! Գեղա Մարությունյանը բացում է հանդիպման հաշիվը! Մոտ ընդունած գոլից հետո խաղում բավականին ուշ կարողացավ տարբերություն ստեղծել, ահա եւ Ուրարտուի գրոհ եւ գոլ! Ահա եւ այսպիսի անակնկա եւ այսպես հարված եւ գոլ! Դենիս Դեդեչկոն է դառնում գոլի հեղինակ։ Գրիգոր Մելիքսեթյանը 4 հոգուց պատ է կազմել, Վեյմարն է կանգնած Գեգամ Հարությունյանը, եթե չեմ սխալվում։ Երկար է մտածում Զայարկոն ինչ պետք է անի, հավանաբար կհարվածի, հարված եւ գոլ! Ահա խնդրեմ, հանդգնեց հերվից հարվածել Ռուսլան Զայերկոն, հիմա կասկա հյուրընկալվել Արատ Արմենյան ու այդտեղ նույնիսկ չասեմ երկրորդ կազմով, բայց ինչպիսի գոլ է գրանցվում Ալֆոնսե Կոջո, եթե չեմ սխալվում, փայլուն հարված, անսպասելի բոլորի։ Արտակ Գրիգորյանը եւ Տարոն Ոսկանյանը մեկտարկային կազմում են, հիմա լավ գրող է ձեռնարկել Ալաշկերտը Մարմենտինի կրկին, հարված եւ գոլ! Շլացուցիչ գոլ է խփում Գուստավո Մարմենտինին։ Նախորդ հարվածից հետո նշեցի, որ Շիրակի ֆուտբոլիստները պետք է վնասազերծեն, եթե ցանկանում են դարպասը անալ։ Ճիշտ է, պայ։ Մանոյան պայեց գնդակ, իդեպ շատ գեղեցիկ կոմբինացիա եւ 3-0 է դառնում Աշիվը, սա իհարկե գերեզկություն էր, այնինչ հիմա Գյումրի Շիրակի ֆուտբոլիստերն արեցին 80-ի Կարդեն Մկրտչյան, հարվածում է Մկրտչյանը եւ երկրորդ գոլն է խփում Փյունիկի, հիանալի գոլ, միանգամից հիշում ենք նրա փայլուն գնդակը խփած Պետր Չեխի դարպասը, այնն է, երրորդ չորրորդ տեղերը բաժանում է Գյումրի Շիրակի հետ, եթե այսօրվա հանդիպումն ավարտվի այսպես ոչ ոքի մնա 29 միավորով հարված եւ գոլ! Ուրարտուն Աշուրը չառաջ է հասնում, փայլով փոխանցում ստացվեց, հաստ է կարծես թե տեղափոխվում կենտրոն, Եդիգարյանը ընդունում է Եզեր, բայց այդպես էլ գոլ! Եւ գոլ! Արա Սոսպիլիս 2-2 եւ Նոան մարտի 11-ին Ուրարտու մարզադաշտում փոխացում Գիոբալտ հարվածել է պետք եւ 3-2 Նոր Քրիստիանո Ռոնալդու կա Հայաստանի առաջնությունում Մարտից փոխանցում վրիպեցին բոլորը, հասավ գնդակ Արտյոմ Միքայելյանին, եւս մեկ փոխանցում, բայց ուղիղ մրցակցի ոտքին Ալեքսիս Ջիմի Բենդը հեռացնում է Ջոնել Դեսիրե յուղությամբ, Դեսիրե նորից գնդակը պահում է եւ փոխանցում է խաղանկերոջը, շատ գեղեցիկ էր, շատ արագ էր խաղարկումը, փոխանցում, արված եւ գոլ, գնդակը հայտնում է ցանցում եւ սա ավելի քան տրամաբանական է, Վանաձորի Լորին 40-րդ րոպեին բացում է Աշիվը եւ գոլի հեղինակը Արգենտինացի